Պան Գրիգորյան այսօր կենտրոնական ընտրական հանձնաժողովը ժողովը ողջ օրվա ընթացքում տվյալներ հրապարակեց, թե որ մարզն է առավել ակտիվ, Սյունիքը առավել ակտիվ էր, սակայն առավել պասիվ էր Շիրակի մարզը, ինչով է բացատրվում նման անտարբերությունը հանրաքվեի նկատմամբ։ Իմ կարծիքով սա բոլորիս համար սպասելի իրավիճակ էր, որ Գյումրիում ընտրողների թիվը պետք է պասիվ լինի, նաև վերջին նախագահական ընտրությունից հետո էլ պարզ է, որ այստեղ մի փոքր պասիվ է, բայց այնուամենայնիվ կարևորը, որ հնարավորինս նորմալ հանգիստ ընտրություններ են ընտանում, չհաշված մանր մունր թերությունները։ Որոնք են այդ մանր մունր թերությունները, որոնք կնշեիք, կառանձնացնեիք այսօր։ Ճիշտ ասած, նմանատիպ խնդիրների հետ կապված հիմնականում տեղ է գացել ենք լրատվամիջոցներով կամ էլեկտրոնային կայքերով։ Նկատի ունեք կրկնակի քվեարկության։ Նմանատիպ ազանգեր, բայց կոնկրետ այս պայթերությամբ ոչ մի հստակ, ոչ մի լուրջ ինչ-որ բան մենք չենք նկատում, որ կոնկրետ ինչ-որ լուրջ փաստերով խնդիրներ կա։ Պան Գրիգորյան, այս անգամ ընտրատեղամասեր տեսանք, թե ինչպես էիք քաղաքացիներին Շիրակի մարզի բնակիչներին ուղղորդում, մի նկատի ունեմ, գազելներով էիք տեղամաս հասցնում և տարբեր մեքենաներով։ Նախորդ ընտրություններին Բարգավաճ Հայաստան կուսակցությունը պայքարում էր այդ արատավոր երևույթների դեմ, ըստ էության այս անգամ դուք օգնում եք, նորից նպաստում եք այդ արատավոր երևույթների խորացմանը։ Նախ պետք է հասկանանք, արադավոր երևույթ ասելով ինչ ենք հասկանում, եթե մարդկանց ընտրության կնալը արադավոր երևույթ է համարվում, խնդիր չկա, կարող ենք այդպես ընդունել, իսկ ինչ մնում է ուղղորդել, բնականաբար ամեն մի թիմ աշխատանքներ է տանում, ԱՅՈ-ի թիմը իր աշխատանքներն է կազմակերպել, ոչ թիմը իր աշխատանքները։ Մենք այս ընթացքում, քարոզարշավի ամբողջ ընթացքում, նաև այս ընթացքում տեսել ենք տարբեր ուղղորդումներ, հեռուստատեսություններով մարդկանց ուղղորդում ենք, գնացեք, պատրեք, անվավեր արեք, չգիտեմ ինչ արեք, դա ուղղորդում չի համարվում, իսկ մարդուն ասել կնա ընտրության, դա ուղղորդում է համարվում։ Ես կարծում եմ, դա քրեական պատճելի արարք չէ, մեկ, իսկ ինչ մնում է, բոլոր թիմերն էլ աշխատանք են տարել, բնականաբար ԱՅՈ-ի թիմը իր աշխատանքի ոչ ունի, այսինքն նախաձեռնողն է ԱՅՈ-ն և բնականաբար կազմակերպում է ընտրությունները, իսկ ոչն է տաբալողն է, իր տարբեր մեխանիզմներով, տարբեր ձևաչափերով փորձում է ընտրությունը տաբալել։ Այս պարագայում թե ինչ կստացվի, ժողովուրդը ցանկություն ունի, կգնա կընտրի։ Այսօր մենք հասկացել ենք, որ գոնե Գյումրիում ուղղորդելը շատ անշնորհակալ գործ է։ Նկատի ունեք, արդյունքները միշտ չեն գոհացնում ձեզ։ Արդյունքները միշտ չի եղել, որ ուղղորդածի, եթե այդպես ասում են լրատվամիջոցները, որ ուղղորդում են, մարդկանց տեղափոխում են, տանում են, բերում են, այս պարագայում ես չեմ կարող ասել։ Կարող եք արձանագրել, որ սահմանադրական փոփոխությունները ընդհանրապես չեն հետաքրքրում գյումրեցիներին, գոնե 90%-ին։ Ճիշտ ասած, 90%-ին չեն կարող ասել, քանի որ արդեն հեռուստատեսությամբ հրապարակվում է Գյումրիում 24%-ից ավել մասնակցություն, բնականաբար 24%-ին հետաքրքրել են, մասնակցել են, և մնացած 76%-ի մասին է խոսքը, բայց դեռ ժամանակ կա ընտրություններին, և մենք ընտրությունների վերջում կտեսնենք, թե կոնկրետ հանրաքվեն քանի տոկոսին կամ ինչքան մարդու էր հետաքրքրում, ինչքան մարդու չէր։ Պան Գրիգորյան, նույնականացման խաղերի հետ կապված Բարգավաճ Հայաստան կուսակցությունը նույնպես խնդիր էր տեսնում, նույնականացման քարտով քվեարկությունները բավականին շատ էին։ Չեմ կարող հստակ ասեմ կոնկրետ նույնականացման քարտերի հետ կապված, քանի որ այդ հարցին կարող է պատասխանել այն մարդու, որ ընդրատեղամասերում է եղել և ավելի մոտիկից է տեսել, թե ինչ է կատարվում։ Ես այս պայթերությամբ նմանատիպ ինֆորմացիա չունեմ, ահազանգ չունեմ կամ կոնկրետ հետուգությամբ ինչ-որ բաներ, ինֆորմացիաներ չունեմ, որ այս մասը անհանգստացնող է կամ այս մասը խնդիր է առաջացնում։ Նախորդ ընտրություններին ասում էր պետք լինի 80% խփենք, այսինքն մենք արձանագրում ենք, որ այս տարբերակը գյումրեցիների պարագայում չի անցնում։ Հիմա այդ 20-30% գյումրեցիների մասնակցությունը ինչ արդյունքներ կտա, ի նկատի ունեմ, ինչ եք ակնկալում դուք գյումրեցիներից
Այո, թե ոչ։ Գյումրեցիների փոխարեն չեմ փորձի պատասխանել, քանի որ գյումրեցիները գնացել են ընտրության, այս պահին է գնում են ընտրության եւ արդյունքը մի քանի ժամից պարզ կլինի։ Չեմ կարող այդ հարցին պատասխանել, քանի որ Գյումրիում ընտրությունները միշտ անկանխատեսելի են եղել։ Այսօր քանի գյումրեցու կարողացաք ընտրատեղամաս հասցնել, կոնկրետիվ դրած էր ձեզ վրա։ Ինչպես եք պատկերացնում, ազգային ժողովի պատգամավորը մարդկանց ընտրատեղամաս է ասում։ Ձեր օգնությամբ։ Իմ թիմագիստները իշքան, որ աշխատել են, բնականաբար կազմակերպված աշխատանք է եղել, ամեն մեկը իր աշխատանքը գիտեցել է, ամեն մեկը իր անելիքը գիտեցել է, թե ով իր անելիքը ինչպես է կազմակերպում, ինչպես է ուղղորդում, ինչպես է ուղարկում, ինչպես է ճանապարհում ընտրությունների, ես այդ տեխնիկական մասը հստակ ինձ այս պայտրությամբ այդքան է չի հետաքրքրում, քանի որ վերջ իմ թիմը մի քանի ընտրություններ անցած թիմ է եւ հստակ իր անելիքները, իր կազմակերպչական այդ պրոցեսները գիտի, թե ինչպես է կազմակերպելու, սա առաջին ընտրությունները չի, որ մենք կոնկրետ նստենք, այսպես պլանավորենք, ծրագրենք, ընտրությունը անում ենք։ Նախորդ մարզպետի հրաժարականը հենց ընտրությունների արդյունքները վեր պայմանավորված, այս մարզպետի սպառնում է նման բան։ Չեմ կարող ասել նախորդ մարզպետի հրաժարականը կոնկրետ դրանով է պայմանավորված, թե ինչ։ Ինքան ասում, պարոն Գրիգորյան։ Չեմ հիշում, դրա համար եմ ասում, իսկ եթե այդպես է ասել, չեմ կարող մեկնաբանել, բայց նոր մարզպետի, մեր գործող մարզպետի հետ կապված չեմ կարծում, որ այս տվյալները լավ թե վատ ինչ որ բացասական է անդրադառնալու, քանի որ այսօր բոլորս գիտենք գյումրեցիները դժգոհում են, գյումրեցիները, նաև ես բազմից եմ ասել եւ չեմ հրաժարվում էլի ասել, որ աշտարացի դժգոհում են, որովհետեւ այս քաղաքը հոգսած շատ քաղաք է, ունի լիք խնդիրներ։ Բայց խնդիրներին լուծում չեն տրվում։ Չէ, խնդիրները շատ է Գյումրիում, ու Գյումրու խնդիրներին միանգամից լուծում տալը բոլորս էլ հասկանում ենք, այդ ընդդիմադիրներն էլ են հասկանում, իշխանավորներն էլ են հասկանում, մնացածն էլ են հասկանում, որ Գյումրիում իրականում կա լուրջ խնդիր, Գյումրիում կա շատ մեծ խնդիրներ, ու այդ խնդիրներին լուծում տալու համար միանգամից հնարավոր չէ, բայց այս ընթացքում գոնե կարելի ասել, որ Գյումրիում բավականին աշխատանքներ տարվում է, օրինակ փողոցների կառուցապատումը, օրինակ Գյումրու որպես վերաբերմունք, որպես ուշադրության մասին է արդեն խոսքը, դրամատիկական թատրոնի 150-ամյակի այդ հոբելյանական միջոցառման կազմակերպելը, երկու ժողովրդական արտիստ, երեք վաստակավոր արտիստներ, այդ գնահատականն է, այդ վերաբերմունք է, եւ մյուսը ընդամենը 3 Հանրապետության նախագահի ծրագիրը Գյումրու փողոցների եւ լուսավորության համար 23 միլիոն եվրո Գյումրի քաղաքին տրամադրելու, այդ վարկային ծրագիրը տրամադրելու Գյումրի քաղաքի փողոցների եւ լուսավորության համար, դա այսպես ասեմ, միանգամից կարող է, եթե այդ գումարները կուղորդվեն ու աշխատանքներ ամբողջ թափով կիրականացվի, մեծ չափով գյումրեցին իր մեջքը կարող է ուղի շիտկի այս պարագայում։ Պարոն Գրիգորյան, եւ մամուլն այսօր անդրադարձավ, այսօրերին անդրադարձավ, որ դուք շրջում եք, ձեր տիկնապահները շրջում են ատրճանակներով, այի որն է եղել պատճառը, եւ կան նման բան ասել, թե ոչ, այսօր ասած տեղյակ չեմ մամուլում, թե նմանատիպ անդրադարձ եղել է, թե չի եղել, բայց իմ անվտանգության աշխատագիտները ոստիկանության, պետական պահպանության աշխատագիտներն են, պայմանագիր ունեմ ոստիկանության հետ կնքած եւ ոստիկանության աշխատագիտներն են օրինական զանգերով։ Ինչն է պատճառ, սպառնալիքներ կան։ Այսօր Մարդուն Գրիգորյանը հարմար է գտնում, որ ունենա անվտանգության աշխատագիտներ, ծառայողներ։